Անցած կիրակի ծաղկազարդ էր։ Փողոցներում, եկեղեցիների շրջակայքում վաճառում էին ծաղիկներ, ճյուղերից գործած պսակներ, ուռենու բողբոջած ճյուղեր։ Մարդիկ առնում տանում էին իրենց տները։ Մեկ շաբաթը դեռ չի լրացել, բայց աղբանոց աղբամանների մեջ լիքն են այդ պսակները և այդ ճյուղերը։ Մեղք չի բնությունը։ Իզուր չէ, որ ճապոնացիները, երբ իրար ծաղիկ են նվիրում, մեկ ծաղիկից ավել չեն նվիրում, որպեսզի քիչ վնաս հասցնեն բնությանը։ Այսօր անցնում էի եկեղեցու մոտով, այսօր էլ կարծեմ ինչ-որ տոն է, վաղն էլ Զատիկ է, սեղանները շարած, արդեն այս շաբաթվա տոնի պարագաներն էին դրած վաճառում։ Փաստորեն կրոնը դարձել է բիզնեսի միջոց։